Ողջունում ենք բոլորին, մենք կրկին Կարնե տատի կենց խոհանոցում ենք եւ այսօր բացահայտելու ենք մի շատ համեղ թխվածք Կարնե տատիկ, ողջույն։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին, սիրելիներս, լավ եղեք, առողջ եղեք, սիրով եղեք։ Այո, շատ շնորհակալություն ջերմ խոսքերի համար, ինչ ենք մենք պատրաստելու այսօր քեզ հետ։ Այսօր պատրաստելու ենք դարձյալ վաղեմի մի տորտ, որը կոչվում է մերենգո, բեզեյով, իհարկե մանր բեզեյով չէ կամ լավաշ բեզեյով չէ, ուղղակի մեծ բեզեներով տորտ ենք պատրաստում, որը կոչվում է մերենգո։ Ինչ է հարկավոր։ Մեզ հարկավոր է կարակ, ձու, մածուն, եթե ցանկանում եք կարող եք նաև թթվասեր անել, ես մածուն եմ օգտագործում, սոդա, քացախ, ալյուր։ Խմորի համար է։ Ինչ որ անհրաժեշտ է սովորաբար խմորին։ Երեք մասի է բաժանվում տորթը, չէ՞, պատրաստ խորոք ասեմ, որ երեք բեզենները թխել եմ, որովհետև ինչպես գիտեք, բեզենները երկար ժամանակ է պահանջում։ Իսկ բեզեի բաղադրը տոմսը կասեք, թե սովորական բեզե։ Սովորական բեզե 8 ձվով եմ անել, 8 ձվի համար օգտագործել եմ երկու բաժակ շաքարավազ եւ բեզեն թխել եմ։ Ինչքան ժամանակ է։ 20 աստիճանում։ Մի կես ժամ, կես ժամից հետո մի քիչ դուռը բաց եմ արել եւ թխել երևի մի ժամ, ժամ ու կես։ Хорошо. Մերենգո տորթի համար Կարնե տատիկը նախապես պատրաստել է բեզենները այստեղ են 8 ձվի սպիտակուցներով, չէ՞։ Դեղնուցներն էլ հիմա օգտագործում ենք։ Հիմա դեղնուցները օգտագործում ենք։ Ում ենք խմորի մեջ։ Դեղնուցին ավելացնում են 1 բաժակ շաքարավազ։ Դեղնուցին ավելացնում ենք 1 բաժակ շաքարավազ։ Սա կրկին շատ հին բաղադրատոմս է, Կարնե տատիկ։ Այո, սա սովորել եմ համալսարանի ակադեմիկոս Նինայից։ Աստվածոքին լուսավորի, Նինան խել էր, իր այդ տորթը պատրաստում էր, մի խնջուկեի ներկա, տորթը պատրաստել էր և բացատրում էր հարևանուհուն։ Ես անմիջապես ֆիքսեցի եկատուն, լսեցին ու հաջորդ օրը փորձեցի եւ համին շատ հաճելի է, շատ ու եկա։ Իսկ քանի տարի առաջ է դա եղել։ Դա 42 տարի։ Պատրաստում ենք մերենգո տորտ Կարնե տատիկի բաղադրատոմսով, ձեր խնդրանքով բացահայտում ենք Կարնե տատիկի խոհանոցի յուրահատուկ գաղտնիքները, բաղադրատոմսերը եւ այն սերը, որ դու փոխանցում ես այս ուղիղ եթերով մեր հետևորդներին, Կարնե տատիկ անգնահատելի է։ Քեզ միշտ ջերմ խոսքեր են գրում, ցանկանում են առողջություն, երանգ։ Իմ հայ ազգ բոլորդ առողջ եղեք։ Այո, եւ 8 դեղնուցը հարեցինք մի բաժակ շաքարավազի հետ։ Բոլոր նրանց, ովքեր Կարնե տատիկի շաքարի չափման բաժինը գիտեն, այդ բաժակի 200 գրամ է։ Այո, 200 գրամանոց բաժակի։ Ինչքան պետք է այսպես ձեռքով հարել։ Սպիտակի, անկամ որ մի քիչ գույնը փոխի, շատ դեղին է, իհարկե դեղնուցն էլ դեղին է, որովհետև ինչպես գիտեք, ամառվա ձմերը դեղին են լինում։ Մի քիչ անկամ որ հարում ենք, խմոր ենք պատրաստում, պեսոչնի, խմոր, պինդ, խմոր։ Ահա, շատ լավ։ Ունի ինչ որ յուրահատկություններ, որ կամ այնպեսի, որ կողը չստացվել։ Դե, չի, սա այդ պահը չի, որ ասեմ։ Չի ստացվի։ Սուղակի բեզեի, դժվարությունը բեզենա, նայած ու մոտ ինչպես կստացվի։ Մի քիչ կարող ասենք կպնի, տարածվի, գույնը փոխի, ոչինչ, խնդիր չի, մի հուսահատվեք, կարևորը վերջում համը շատ լավ է լինում։ Հիմա ավելացնում ենք մածունին, 1 թեյ կտավ սոդա։ Մածունին ավելացնում ենք 1 թեյ գդալ սոդա, եթե ուզում եք քացախ։ Ճաշի թեյ գդալ քացախ, 2 թեյ գդալ։ 2 թեյ գդալ քացախ։ Սարսական քացախ է։ Գույնը դա։ Այդ 6-ը ինչքան էր տոկոսը։ Մի րոպե շիշը ցույց տանք, էլ կարնե տատիկ։
Հայաստանից են բերել։ Նայեք, ուքսուս 6%։ Ավելացնում ենք մածունին։ Մածունին ավելացրեցին քացախը եւ սոդան։ Պետք է երևի վարակույրը փակենք։ Հանգանում եք էս։ Արևա։ Սա ցենս մնա, մինչ այդ մենք ունենք կարակ։ Ահա դու արդեն կշռել ես։ Կարակը կշռել են 150 գրամ, 170, խնդիր չի, որքան կարող։ Ահա 150-ից 170 գրամ կարակներ ենք ավելացնում։ Պատրաստում ենք մերենգո տորտ, որը Կարինե տատիկը պատրաստում է արդեն 43 տարի։ Բոլոր նրանք, ովքեր սիրում են բեզեյով տորտ, իմացեք, որ հենց այս բաղադրատոմսը կարող է համալրվել ձեր սիրած տորթերի ցանկում։ Շատ համեղ է, իմ ընտանիքի անդամները սիրում են։ Տղաս է, աղջիկներս է, շատ սիրել են եւ ինձ հաճախ թխել են, բայց ասեմ ձեզ, որ երկար տարի է շուրջ երևի 10 տարի դաթար ես տվել հիմա։ Բայց իմ կարծիքով քեզ մոտ մենք իմիջելոց կներես Կարինե տատիկ, արդեն գազաջախը վառել ենք, ճիշտ է։ Այո, նախորոք վառել ենք։ Ինչքան եք դրեք վերև 12 րոպե։ Նախապես ցայտա, ինչ չգիտեմ, դե հիմիկվա գազերը այդպես են, պետք է ինքան նշան տա, որ արդեն տաք է։ Մենենք դնենք ջեռոցը։ Ահա, շատ լավ։ Ահա, սա է մեր խմորը, արդեն պատրաստ է։ Մենք հիմա կավելացնենք ալյուրը, ինչպես գիտեք, ես նախորոք մաղել եմ, բայց եւս մեկ անգամ էլ եմ, հա՞, մաղել։ Ձեզ ապացուցելու համար, խնդրեմ, նայեք, որպեսզի ժամանակ չկորի, ես ձեզ ցույց կտամ, ահա։ Ինչքան մաքուր է մեր ալյուրը։ Շատ հարմար է, բայց ես նախորոք արել եմ, որպեսզի ժամանակ չկորչի։ Մենք հիմա խմորը կպչենք։ Ինչքան են կալոր ավելացնում բաղադրատ։ Մոտավորապես։ Հա։ Ես որ ստանանք կպչուն ձեռքերին, փափուկ, այո, շատ նուրբ, փափուկ խմոր ստացվի։ Դուք բեզեն պատրաստելիս սպիտակուցը հարում եք, ավելացնում եք շաքար։ Սպիտակուցը լավ հարում ես, ինքը պնդանա։ Ձեր թասը շուռ եք տալիս, եթե սպիտակուցը մի քիչ չի թափում, նոր ավելացնում եք շաքարավազը, մերթ ընդ մերթ, քիչ-քիչ, միանգամից չլցնեք։ Եվ այսպես, սիրելիներս, ինչ Կարինե տատիկը խառնում է խմորը, կրկնեմ ձեզ, որ մերենգո տորթի համար անհրաժեշտ է պատրաստել բեզենները, որոնք պատրաստեն։ Անհրաժեշտ է 8 հավքից սպիտակուցներով պատրաստել Կարինե տատին բեզեն, իսկ դեղնուցներով մենք հիմա պատրաստում ենք խմոր, շատ արագ է ստացվում։ Եվ հետևում ենք, ինչպես է Կարինե տատիկը պատրաստում, եփում ենք 120 աստիճան բեզեն, ինչքան ժամանակ, 90 րոպե, 30 րոպե եփում եք 120-ի, հետո դուռը բաց եք անում և փոքր կտոր եք դնում արանքում, մի ժամ, ժամ ու կես էլ այդպես եք եփում։ Ահա, կես ժամից հետո էլ թեթևակի գազաջախի դուռը բացում ենք և եփում ենք ևս մի ժամ։ Մի ժամ ու կես։ Արդեն որ դուք հասկանաք, տեսեք սիրելիներս, ստանաք այսպիսի բեզեներ։ Շատ գեղեցիկ տեսք է ունենում այս տորթը։ Կարինե տատիկը մեր եթերների համար իմ խնդրանքով վերականգնել է այնպիսի բաղադրատոմսեր, որոնք վաղուց չի պատրաստել, իսկ հիմա ես մեծացել եմ, այդ բոլորը անում են արդեն իմ հարսը, թորները, աղջիկները, ես համարյա շատ քիչ եմ անում, թե պետելի խառնվում եմ, բայց ես մեծության հետ համամիտ չեմ, չպատրաստելու հետ կրկին համամիտ չեմ, ասեմ ձեզ, Կարինե տատիկը համեստություն է անում, քանի որ ինքը ամբողջ օրը եւ շատ-շատ համեղ բաներ է պատրաստում, եթե տեղափոխվես Կարինե տատին կենց տուն, անընդհատ դու կարող ես սովորես, միշտ ինքը Երուսաղեմի մեջ է, հա, ասենց սովորական լեզվով ասած։ Նամանական ամրանում մեր աշխատանքը ավելի շատ է, մենք շարժվում ենք,
չենք նաև ամտեսում խմորեղենները, այդքան փակոցների հետ, չրերի հետ, նույնիսկ մենք խմորեղենները ենք անում ժամանակին, որովհետև խստապահանջ են մեր անդամներ ընտանիքի։ Խստապահանջ չեն, սովորեցրել է Կարինե տատիկ, համամիտ չեք, որ սովորեցնում են։ Այսպես Թոմիկս ընդամեն 11 տարեկան տղայա, տղայիս տղան, բայց սիրում է, որ իրա մաման իրա ծննդյան օրը տորտ թխի, ոչ թե պատվիրի։ Այո, ձեր Կարինե տատիկ քո բաղադրատոմսով պատրաստած կուտրիաշկան, որը պատրաստեց հարսեթ, ուղղակի իդեալական էր, իմ մայրիկի ծննդյան տարեդարձի համար էր այդ, որը մենք եթերով ցույց էինք տվել։ Կարինե տատիկը մենք ընտանիքներով շատ մտերիմ ենք, ես համարում եմ իրեն ինձ տատիկ, եւ իր մեծ թորնիկն եմ, թորնուհին կարելի ասել, հա, եւ այստեղ քեզ ողջունում են բոլորը, Կարինե տատիկ, մենք սիրելիներս գտնվում ենք Երևանում, ողջունում ենք մեր ամբողջ հայ ազգին Երևանից, եւ այն խոսքերը, այն երանդը, սերը, որը Կարինե տատիկը փոխանցում է էկրանից այն կողմ, նույնիսկ գտնվելով իր կողքին, կյանքը ուղղակի հրաշք է, ամենակարևորը, որ սովորում են Կարինե տատիկից, դա ընտանիքն է։ Հայ օջախի ընտանիքը հիմքն է։ Այո, հիմքն է։ Ընտանիք պետք է լավը լինի։ Ընտանիքում պետք է բոլորը իրար նկատմամբ անկեղծ ու սիրալիր լինեն, որ հաջողությունը, երջանկությունը դողը թակի։ Եվ զիջելով, չէ՞, ամեն հարցում։ Միշտ անհամբեր սպասում եմ ուղիղ եթերներին, երբ որ պետք է լինեմ այստեղ Կարինե տատիկի հետ, եւ խոսելով ես շատ ուրախ հետեւում եմ, սովորում ենք, բաժանում ենք։ Հիմա մենք խմորը բաժանում ենք 3 մասի, սա անում ենք մի քիչ մեծ, նայեք, ուրախ այս պահը, սա միջին, սա էլ փոքր։ Խմորը բաժանեցինք 3 մասի, մեծ, միջին, փոքր։ Սա որպեսի մեզ չխանգարի, դնում ենք այն կողմ, ահա, մեկ, սա միջինը։ Մենք այսօր բոլոր նրանց, ովքեր հետևում են Կարինե տատիկի օղեթներին, Կարինե տատիկին գրտնակն ու գորգը այսօր փոխել եմ, քանի որ այս դուարը ես հիմա ասեմ, փոխել ենք, նայեք, եթե դուք սիրում եք աշխատել խոհանոցի կահույքի վրա, ապա ձեզ անհրաժեշտ է այս չափսով գորգը, 58-40 սանտիմ խոհանոցի կահույքի վրա աշխատելը շատ հեշտ է։ Եթե թույլ է լինում խմորը, կարելի է ընթացքում կրկին ավելացնել ալյուր, Կարինե տատիկ։ Ընթացքում? Այ հիմա։ Չէ, պետք չէ։ Ինչքան թույլ լինի, այնքան հաճելի փակում կլինի։ Ուղղանկյունա ձև եք բացում։ Այո, այո, այս տորտը ձվաձև տորտը։ Բայց Կարինե տատիկ, ես հիշում եմ ամանորին, երբ որ քո աղջիկը վերադարձել էր դուստրըտ, ինձ անթատ ուղումներ են անում, բայց ես ոնց կամ այսպես եմ լինում, բառերը հայերեն սխալ եմ ասում, ասացին, որ դու պատրաստել ես մերենգո տորտ։ Մերենգո տորտ այս տարի ձմռանը, այսինքն փորձել եմ, չեմ պատրաստել, փորձել եմ ու ոնց որ ստացվեց, սա երկրորդն է։ Հա, 10 տարի դաթարից հետո սա երկրորդ անգամն ես պատրաստում։ Այո։ Սա առաջին մեր խմորն է։ Մենք արեցինք, թխում ենք, դնում ենք, չէ, ոնց թխելուց հետո նոր կրեմը կպատրաստենք։ Սիրելիներս, եթե ուզում եք ձեռք բերեք Կարինե տատիկի մնագառազվոյի կալկի, կարող եք շտապել պատվիրել, Կարինե տատիկը այս մեկ հատը կիսել են 2 մասի, քանի որ իրանց թավաները միջին չափսի են։ Հիմա երկրորդը, արագ է ստացվում։ Հա, շատ արագ։ Եվ ասենք ձեզ, որ նաև բեզեները պատրաստել ենք, հիմա հետևում ենք խմորի լիստերն ենք պատրաստում, լիստեր թե կորժիկներ, ինչպես ճիշտ ասել Կարինե տատիկ։ Լիստեր, հա, խմորի լիստեր, հա, տորտի լիստեր։ Կորժերը տպարուսկի։ Տպարուսկի, хорошо։ Նայեք, եւ պատրաստելու ենք կրեմ եւ բան, գլազուր։ 4-ը փուլ է այս տորտը։ Այս մեկն է կդնենք նրա կողքին։ Նահանենք նոր երրորդը։
Նահանեն կայանում սրանք, սա ուղակի պատրաստում է։ Իսկ եմ փոքրը կաղա տեղավորվի է ստեղ։ Իհարկ էլ պես էլ անում է։ Ինչ հետաքրքիր է։ Կարնե տատիկ, քանի որ հիմա բոլոր քո հետևորդները քեզ հետևում են, ես ուզում եմ, որ դու ուղիղ եթերով ասես, որ պատրաստելու ես շերտավոր խմոր, Կարնե տատիկի շերտավոր խմորը, դա պատմական խմոր է, սիրելիներս, եւ այդ պատմական խմորով պատրաստելու եք Կարնե տատիկը հարսանիքի գաթաներ։ Այո, եւ դա շուտով է լինելու ուղիղ եթերով, եւ ես պետք է մի անգամ տեսնեմ այդ գաթաները, համ տեսեմ, եթե դուրս շատ գա Կարնե տատիկ, հարսանիքիս համար հազարավոր գաթաներ ես պատրաստելու։ Շատ եմ պատրաստել հարսանիքներ։ Գաթա։ Այո, Մոսկվայում եմ պատրաստել։ Կարնե տատիկը անմահական շերտավոր խմորով հարսանիքի գաթաներ է պատրաստում, եւ այսպես սիրելիներս, եթե որոշում եք ամուսնանալ եւ չգիտեք որտեղից գնեք կամ պատվիրեք լավագույն գաթաները, մենք այդ հարցով կարող ենք ձեզ օգնել, ուղղակի երևի թե պետք է նախապես դա քննարկենք։ Նախ ասեմ, որ հիմա ոչ բոլորն են այդ ավանդույթները շարունակում գաթաների հետ կապը։ Որը ցավալի է։ Եփ ես առաջին անգամ պատրաստել հարսանիքի գաթա, ում համար ես պատրաստել։ Ես քեզանից չի, դու ունես լավ տարիները, կետ առ կետ ասում ես։ Կոնկրետ ասեմ, Մոսկվայում դե 20 տարի առաջ եմ եկել Մոսկվայից, այնտեղ շատ եմ պատրաստել, այստեղ եմ պատրաստել, վերջին անգամ պատրաստել եմ հարսիկից մորաքրոջ աղջիկը հարսանիքին, ուհ, տարի առաջ։ 14-ն է, թե 17-ն է։ Կարնե տատիկ, գաթան, որ պատվիրում են հարսի համար, ըստ հյուրերի քանակով են, միշտ գնում ենք հարսի հետևից, չէ՞, ավանդական, այս կորոնայի շրջանում ա, որ հարսանիքների չենք մասնակցել, գնում ենք հարսի հետևից, ու են սոված մեքենայի մեջ գաթաները համով ուտում ենք, գալիս ենք տուն, հաջորդ օրը ասում են, բա դուք հարսի տնից գաթա չեք բերել, բայց միշտ այդպես է, չէ՞ լինում, որ մեքենայի մեջ թափում ենք վրաներս, ուտում ենք, ինչ քանակությամբ են պատվիրում։ Ես հիշում եմ, որ 10-15 հատ։ Չէ, Կարնե տատիկ, իմ հարսանիքին շատ ա լինելու, շատ։ Ճող, շատ։ Այն որ հյուրերը գնում ենք հարսանիք մի հատ տալիս են, 6 հոգով նայում ենք ձեռքերին, շատ ենք տալում ենք։ Իմ կարծիքով, եթե որոշում եք ձեր աղջիկը հանգամ, հա, շատ լավ ա։ Առատա ձեռն։ Ձեր աղջիկա համար գաթաներ շատ եք տալիս, որովհետև հյուրերի, կոնկրետ ես որպես հյուր հարսանիքի, որ չեն տալիս, մի տեսակ ասես, վայ գաթանը քեզ չհասավ։ Սիրելիներս, մեր տեսականին ծանոթանալու համար գորգը եւ գրտնակը կարող եք ձեռք բերել մեր էջում, գրում եք ինձ անձնական նամակով, ամբողջ տեսականին առկա է։ Արդեն մեր խմորը բարձրանում է։ Մենք կարող ենք անցնել կրեմի։ Անցնենք կրեմին, ինչ է սա փխվի։ Ուզում ես օգնեմ գոր գրտնակը, էլ մեզ պետք չի, չէ՞։ Չէ, դրանք կարող ենք սե վերցնել, այսպես ես օգնեմ Կարնե տատիկին։ Գորգի եւ գրտնակի համար ինձ գրեք, մենք գույները առկա ունենք, կարող եք պատվիրել։ Իսկ հիմա պատրաստում ենք Կարնե տատիկի հետ կրեմը։ Ինչ է անհրաժեշտ կրեմի համար, Կարնե տատիկ, ասա մեզ։ Մեզ անհրաժեշտ է 300-ից 350 գրամ կարա եւ մեկ խտացած կա։ Եթե հնարավորություն ունեք եփելու, ասենք կաշաների եփեք, ազավառնոյ կրեմ, հա, վելացնել։ Չէ, ասենք կարա ճաշի գտալ այլուր, երացնում եք, թողնում եք սարճի, առանձին 300 գրամ կարակը հարում եք, դա ավելացնում եք, դա է մի տեսակ կրեմը, դա է կարող եք անել։ Բայց հիմա մենք անենք, որը դու ես անում։ Այո, որպեսի մենք մի քիչ առանձին մեջ անենք, այդպես կանենք։ 300-ից 350 գրամ կարակ եւ մեկ խտացրած կաթ, ինևերնի շուվենիլին։
Այո, եւ վանիլին։ Նայեք, կորժերը մեկը արդեն մենք պատրաստում ենք մեծ եւ երկուսն էլ այսպես։ Չեմ պատկերացնում վերջնական տեսքը ինչպես է լինելու մերենգում, որ կորժը հետ այդպես եղա։ Լավ, հետևորդների հետ միաժամանակ կտեսնեմ եւ կսովորենք։ Մինչ Կարինե տատիկը պատրաստում է կրեմը, ես ասեմ բոլոր նրանց, ովքեր մեզ նորեն միացել։ Պատրաստում ենք մերենգո տորտ, 43 տարի առաջ առաջին անգամ պատրաստել է Կարինե տատիկը եւ սովորել է իր ուսուցչից։ Նախապես պետք է պատրաստեք բեզենները, մենք հիմա պատրաստեցինք լիստերը, տեսեք ինչ լավ ուռեց, և հիմա Կարինե տատիկը պատրաստում է կրեմը, և անհրաժեշտ է նաև գլազուր, դա էլ վերջում։ Հասկանում, որ պատրաստ է։ Մի քիչ գույնը փոխում է, սպիտակում է, նաև պատերին կպած ռերին է, բայց մեջինը սպիտակում է, կարևորը որ սպիտակի բոլոր այն հարցերը, որոնք ինձ ունեք, սիրելիներս, մեր ամբողջ տեսականին առկա է, մենք ունենք առաքում ամեն օր։ Ինչ ես այդպես զգում, Կարինե տատիկ, որ պատրաստ է։ Գրտնակը արժե 8700 դրամ, գորգը 4900 դրամ, սա միջին չափսն է։ Այս հրաշ կալկաները 1500 դրամ, զակատը 5500 դրամ, այո, Աբովյան առաքում ունենք, Աբովյան քաղաքում առաքումը 1000 դրամ ամեն օր։ 096-19-86-66 զանգահարեք, Viber-ով գրեք, գրանցենք բոլորիդ պատվերները և առաքումները մեծ սիրով փոխանցենք ձեզ։ Ուզում ես ես հարեմ, դու փոխես։ Ուզում ես հանես խմորը։ Տեսեք, արդեն մեր առաջին լիստը պատրաստ է։ Պատրաստ է։ Չէ, մի քիչ է պտտ եմ, մենք կողմի չէ ասպիտակ անում, չէ կիչ է, մի քիչ է ասպիտակ։ Հտասրած կաթը։ Կրեմի համար անհրաժեշտ է, ողջույն սիրելիս, ողջունում ենք բոլորիդ, մենք գտնվում ենք Կարինե տատիկի խոհանոցում, բացահայտում ենք իր բաղադրատոմսերը, իր պատրաստման եղանակը և միշտ սիրով եմ անցկացնում այս հրաշք կնոջ կողքը, միշտ կարող ես սովորել, կրկին սովորել և ամեն անգամ այնպիսի ուժ է նա փոխանցում մեզ, որ իմ կարծիքով դու դա զգում եք և բաղադրատոմսը կգրեմ, բայց ճիշտը, որ դուք նայեք ուղիղ եթերը և պատրաստեք, պատրաստում ենք մերենգո տորտ, որը շատ շատ համեղ է, բեզեյով, լիստերով, կրեմ ի գլազուր, это будет очень-очень вкусно. Տեսեք ինչ գույն ստացվեց, խտասրած կաթ և վանիլին ավելացնենք։ Առաջի լիստը, որ ամենամեծն է, արդեն պատրաստ է։ Այստեղ ենք տորթը հավաքելու։
կարնետատիկ ես ամբողջ աշխարհից ողջույններ են ուղարկում, կարող եք գրել, որտեղից եք մեզ հետևում, մենք ողջունում ենք ջերմ բարևներ ենք մեր բոլոր հայերին ուղարկում, Երևանից, կարնետատիկի օջախից. Տեսար կարնետատիկ, ոնց ես քեզ համոզեցի, որ դու սկսեցիր մեր կալկան սիրել, տեսեք? Վերցրեց արաքսեց ռաս սյուդա, ասում էր չէ, եւ ձեր թավան մնում է մաքուր, եւ առհասարակ արդեն երբ որ ձեռք եք բերում իմ կալկայից, թավալ լվանալը մոռանում եք, շատ ուշուշ մենք քո բաղադրատոմսերը բացահայտելու ենք ժամանակակից պարագաներով, միաժամանակ չմոռանալով հինը, քանի որ մեր խոհարարներից ամենա կարնետատիկ դու իմ խոհարարների բանն ես, նա պիրվում մեստիո, եւ այն ինչ որ դու անում ես, գնում եմ հորաքրու Լյուդմիլայի մոտ, ասում եմ, ի՞նչ է սարքե կարինետատիկը, ո՞նց սարքես, միշտ ցենց մեկդ մյուսով լավ նախանձով եք հետաքրքրվում, էլի այո, բայց առաջի տեղում ինձ մոտ կարինե տատիկն է, հետո հորաքույրը, քանի որ շատ հետաքրքիր բաղադրատոմսեր, եւ այնքան լի կյանքով ես ամսի 28-ին գնում եմ հորաքրոջ տուն, եւ երևի թե 10 օրով, եթե ինձ սպասում են 10 օրով, բացահայտելու ենք չկրկնվող բաղադրատոմսեր, իսկ մինչ հորաքրոջ տուն գնալը Կարինե տատիկի հետ ենք նկարահանումներ անցկացնելու, եվ ես ուզում ենք, որ մոտ օրերս տեսնենք, որ օրնա լավ եղանակ լինելու, պարտադիր գալիս ենք Գյումրի, եւ երբևիցե Գյումրիում չեմ եղել, ուզում եմ մի օր անցկացնեմ ամբողջ օրը Գյումրիում, եւ ուղղակի շփվենք, ծանոթանանք բոլորիդ հետ. Քեզ ողջունում ենք կարնետատիկ Մոսկվայից, Գյումրիից, Էջմիածնից, Արտաշատից, լավ եղեք սիրելիներս, առողջ եղեք իմ հայ աղջիկներ, հայ կանայք, եւ եթե այս մերենգոյի ուղիղ եթերը ունենա ամենաշատ դիտումները, կարինե տատիկին ես ավելի, կարինե տատինկը գիտեք ինչպեսի բնավորություն ունի, իրան պետք է չասեք, այս մի բանը կարող ենք պատրաստել, ինքը կոմովոր իր մուսան, երբ որ գալիս է մուսա, հիմա սաղ ոգևորվել են, արդեն հարսանիքի գաթա ենք ուզում, կոպեկ դնում են հարսանիքի գաթայի մեջ, չէ կարնե տատիկ, չէ, կոպեկը դնում են, երբ են գաթայում Քրիստոսից ընդյան միջինգին, չէ, մի 6-ին, հունվարի ժամանակ էր տատիկը ստանում, հունվարի 6-ին, ի՞նչ է նշանակում կոպեկը գաթայի մեջ, միջինգը անում են ասենք այդ Սուրբ Սարգսի առողջությունների նախա ինչ որ, հա, Դիլիջանից պաչիկներ, Գերմանիայից ողջույններ, Գորիսից բարևներ, Կապանից ողջույններ Հրաշք տատիկին, ես այնքան շատ եմ սիրում մեր հայկական, տեսեք ինչ լավ է բարձրանում մեր լիստերը, ահա այսպիսի տեսք ունի, ինձ համար հայկական խոհանոցը կարինե տատիկ շատ համեղ է, ես հայկական խոհանոցի թխվածքները, մսային բաղադրատոմսերը, ամեն ինչը շատ եմ սիրում, շապիկակները, մեր համեմունքները, կարծես ճիշտ է, բոլորն են ունեն, բայց մեր ավելի երևի մեր քիմքին ծանոթա դրա համար ենք սիրում, չգիտեմ, բայց համեղ է նա, եւ շատ կար, այդ հիմա նոր են Ռուսաստանում իմանում Ռեհանին չա, հա, Ռեհանին էլ բազիլիկ են ասում, բայց կանանչ տեսակն են օգտագործում, չէ, դե հիմա ինչքանով է լավ, որ մեր Մոսկվայի կենտրոնում եւ շատ քաղաքներում հայկական շուկաներ կան կարնետատիկ, եւ
Հա, հիմա շատ-շատ է զարգացել եւ մեր միրգը եւ արժեքով է եւ համը անմոռանալի, այդ շատ կարեւոր է։ Ես գիտեմ, որ դու Ռեհան շատ եք չորացնում։ Շատ։ Ամեն տարի 20 դաստա տանգորտում չորացնում ենք։ Հիմա պատրաստում ենք գլազուր։ Ինչև դու գլազուրն ես անում, երկու պաչկա գլազուր, կակաո, տեսնենք։ Իմի ջայլո տեսեմ, այս կակաոները շատ մաչելի են, ընդհանրապես 100 դրամ են, և շատ լավ մուկ գլազուր է ստացվում։ Մեր հովանավոր մայրիկս միշտ մեզի այս կակաոից է տալիս, բայց մենք կիլոգրամով ենք գնում, դու որն ես ավելի հավանում, Կարնե տատիկ։ Ես հավանում եմ ռուսական զալատոյ յաբլկա։ Ահա, շատ լավ, հաջորդ անգամ մենք փորձենք օգտագործել քո խորհրդով։ Բոլորը քիմիաներով են, իսկ նա մաքուր ինքը կակաոն է, ինչ որ կան հավելումներ, բայց ոչ շատ։ Քանի ճաշի։ Մենք լցնում ենք 4 ճաշի գտա կակաո։ Ահա, հենց այն մի տուփն էլ բացի, մի 2 ճաշի գտալ եմ մեջը։ Չեմ նա ոնց որ բացված էր։ Կարինե տատիկ, ովքեր նոր են միացել և դեռ քեզ չեն ճանաչում, հարցնում են քանի տարեկան եք։ 65։ Կարինե տատիկը 65 տարեկան է, մեր ամենասիրելի տատիկն է, պատրաստում է, բոլորի սիրում է, մենք իրան շատ-շատ սիրում ենք, հարգում ենք։ Եվ ինչ ենք ավելացնում, շաքար։ Ավելացնում ենք շաքար, շաքարավազ։ Այսինքն 100 գրամ։ Այո։ Հիմա էլ գրամ ասեցի, այդ մտաբերեցի, որ հիմա բոլորը գրամներով են պատրաստում, ինչ պատրաստում են, գրամով են պատրաստում։ Գիտես ինչի ձեր, որ դուք չափ, աչկա չափ, հա, այտենց են ասում։ Չէ, բաժակով, գիտալով, մերն եմ այդ այղը չափի, չափանիշը, մերն եմ դա այղը, բաժակը, գտալը, թեի գտալը։ Անը Կարնե տատիկ, իմ մայրիկն էլ, ոչինչ չի պատրաստում բաղադրատոմսով։ Միգուցե գիտես դա ինչից է, որ դե դու ավելի հմուտ ես, բայց որ շատ հաճախակի են պատրաստել տարիներ առաջ, օրինակ 30 տարեկան եմ, իմ մայրիկը միշտ պատրաստել է ամեն ինչ, և մենք շուտով մայրիկի հետ պատրաստելու ենք, սպասում եմ, որ ինձ մեղրը պետք է ուղարկեն Ղարաբաղից, Արցախից, և մայրիկը պատրաստելու է մեր ավանդական հայկական գաթան մեղրով, մենք մեղրով ենք անում, մեղրով և գառնից պետք է ընկույզին ուղարկեն, պատրաստ է արդեն, տեսեք ինչ լավ է բարձացել, ինչքան շուտ է երփում, ընդամենը երփեց 20 րոպե, 3 կորժիկը, չէ՞ միասին, 10 րոպե, ամեն մեկը վանիլին ավելացրի, չէ, վերջում, կարծեսի մի պատարակ որ դեմ կբացվում է, չի բացվում, բաղաջ, ինչ է նշանակում, Կարնե տատիկ։ Բաղաջ, այստեղ պատրաստել են մեր տատիկների, տատիկները, երբ որ յուղը կարաքը հավաքել են քիչ-քիչ խնոցում, գիգերի մեջ պահել են, հալել են, և այդ հալված կարաքի յուղի թորթը, որը նստում է կացայի տակ, դրանով պատրաստել են գաթա, խառնել են կամ կաթ, կամ ջուր, բարակ բաց են արել, շատ բարակ շերտով, ինչպես նոր ես բացեցի, նույնիսկ մի քիչ բարակ, ու ձու են քսել երեսը մեջ խորիզ են դրել, ձու են քսել ու թխել են բաղաշ, դա կոչվել է բաղաշ, բաղաշ, այստեղ գրում են, որ չթափեն, պատրաստել են բաղաշ, իհարկե բաղաշի հիմնական աղբյուրը դա աղյությունն է, որ պետք է մի քիչ աղի լինի, սովորականից գաթայի աղի լինի։ Ես քեզ ասեմ, Կարնե տատիկ, իմ տատիկը մարդ ունի, ինքն էլ է գաթան աղի է անում,
Շաքարավազը ավելացնում է, բայց իրանք աղի է։ Որովհետև դա անգ։ Իրանք մածնով են ուտում, դրանից է երևի, չէ։ Գիտեմ, բայց դա եկել է հենց այդ բաղաժի պատմությունից։ Կաթի սերով անում։ Հենց սերով էլի, որ բանով սեպերատորով անցկաս։ Սերով են անում կամ ջրով, նայած ոնց են անում, ով ինչպես է անում։ Մինչ կարն է տատիկը։ Խորիզը ոցնում են, բացում են բալակ։ Ինքը բաղաշը հենց բարակությունն է եւ աղյուծ։ Իսկ վերադառնանք բան գլազուրին։ 4 ճաշի գդալ կակաո, 100 գրամ շաքարավազ, կարակ, էսի խառնել ենք արդեն։ Դեր կարակի մասին վաղ է։ Սա խառնեցինք, սիրելիներս, ահա տեսեք, գնդեր չկա մեջը։ Սա խառնում ենք, վերցնում ենք։ Հետո հիմա չեմ անում, մի քիչ շուտ եմ պետք է սարեն այդ լիստերը։ Օրժիկները, ըհը, լիստերը։ 5-6 գտան ջուր։ Եթե ուզում եք կաթ, ես կաթից խուսափում եմ, որովհետև ամառ է։ Ավելի նախընտրելի է ջրով։ Ամեն ջուրը մի քիչ փայլ է տալիս։ Վերջ սա այնքան եք պահում կրակի վրա, մինչև սկսում է եռալ, պղպջակներ առաջանում։ Կրակը անջատում եք եւ 100 գրամ կարակը լցնում եք մեջ։ Լավ, դե մենք դա արդեն կտեսնենք։ Այո, դա հիմ վերջում կտեսնենք։ Հիմա կրեմը վերջացնենք։ Կրեմին ավելացնում ենք վանիլին։ Ինչ կարն է տատիկը վերջացնում է կրեմը։ Ես ուզում եմ քեզ մի քանի շատ կարևոր հարցեր տամ։ Նախ շատ անուշիկ տատիկ է Կարինե տատիկը։ Իմ մայրիկից էլ հաճախ թխում է այդ գաթայից, այստեղ են քեզ գրում։ Ինչքան գեղեցիկ է բացատրում Կարինե տատիկի աշխատանքը եւ գնահատելի է նրա գեղեցիկ աշխատանքը, համոզված ենք, որ շատ համեղ է մեր հայկական ուտեստները։ Քեզ ողջունում են Հունաստանից, իմանանք, որ մենք էլ ենք ձեզ բոլորից շատ սիրում եւ հետեւում ենք ձեզ։ Էկլերների համար սիրելիները զանգահարում եք 094-99-40-40, Կարինե տատիկի հարցն է բոլոր այդ հարցերով զբաղվում։ Մեր կրեմը պատրաստ է։ Կարևորը դա է։ Բա գիտես, գազօջախի սետ կան Կարինե տատիկ, դիր այստեղ, կորժիկները դիր վրան։ Շատ արագ սարճում է այդպես։ Դնեմ, ինչպես կասեք, դուք էլ դասարդներդ ավելի։ Դա ինձ խորհուրդ են տվել։ Ավելի իմաստուն եք։ Ես միշտ ասում եմ, ինչի համար է այդ սետ կան գազօջախի մեջ։ Մտածում եի, որ պետքա վրան ինչ-որ բան պատրաստես, բայց ոչ, դա նրա համար է, որ թխվածքները սառի, երբ որ գազը միա, այո։ Ես կարծում եմ, որ պետք է վրան միշտ անել կարտոշկա։ Нет, это неправда. Это неправда. Նայեք, այս ցանցը նրա համար է, որ հավասարաչափ շատ արագ սառչում է այն ամեն, ինչ որ մենք կարող ենք անել։ Անտիր է ստացվել։ Կոզացն է։ Ես ուզում եմ ինչ անես։ Դու հանի բանը կալկան, Կարինե տատիկ։ Դուրս չտանեմ։ Կալկան հանի։ Դու կալկան հանի։ Որտեվ կալկան ինքը դեռ երկար տակություն է պահում։ Եվ այսպես պատվիրում ենք մեր հրաշ կալկայից, արժեքը 1500 դրամ է, 40-60-ի վրա, նաև ունենք 2500 դրամ, 60-80-ի վրա եւ երկար տարիներ օգտագործում։ Ընտիր։ Եվ ամենակարևորը, հեշտացնում եմ մեր խոհանոցի կյանքը։ Մեր լիստերը պատրաստ են։ Մեր լիստերը արդեն պատրաստ են։ Այո, տատիկների ձեռքերը միշտ էլ շատ համեղ են պատրաստ։ Բացի։ Կարող է մի քիչ մոտ խաղա։ Ավելի շուտ սարճի։ Եվ այսպես մենք այսօր կրկնենք
կին հյուրընկալել ենք Արնե տատիկի խոհանոց, պատրաստում ենք մերենգո տորտ, որ առաջին անգամ Արնե տատիկը պատրաստել է 43 տարի առաջ եւ 10 տարի չի պատրաստել, այս տարի արդեն երկրորդ անգամն է պատրաստում եւ միշտ սիրով եւ ամենակարևորը որ դուք էլ սովորեք, եթե դուք այս տորտից չեք պատրաստել, փորձեք եւ զարմացրեք ձեր սիրելիներին, տալանտամներին եւ ընկերներին, հյուրերին։ Բաղադրատոմսի համար ձեզ անհրաժեշտ է 8 հավկիտ, ինչ Կարնե տատիկը իր գործերն է դասավորում, ես ասեմ, 8 դե սպիտակուցով պատրաստում ենք բեզե, 2 բաժակ շաքարավազ, բեզեն պատրաստում ենք ավանդական, ինչպես բեզեն պատրաստում են, արդեն ասել ենք, անհրաժեշտ է պատրաստել գլազուր, և լիստերը, լիստերի համար անհրաժեշտ է 8 դեղնուցը, 2 բաժակ շաքարավազ, 1 բաժակ շաքարավազ, ուզես դու ասա Կարնե տատիկ, 50 գրամ կարա, 1 բաժակ մածուն, 1 բաժակ մածուն, սոդա եւ կացավ, սոդա 2 թեյի կտավ կացավ, այո, ստանում ենք այսպիսի ձեռքերին աչքա չափով, երևի թե մի կես կիլոգրամ գնաց ալյուր, մի քիչ կարող աշատ, դե արդեն դուք կտեսնեք մեր ուղեղ եթերը, կպահպանեք, մենք, նայեք, մենք չենք պատրաստում ընդհանրապես սենց արագ-արագ մոնտաժներ չենք անում, ուղեղ եթերով մանրակրկիտորեն ցույց ենք տալիս, ինչպես ենք պատրաստում, եւ եթե դեռ չի եղել այնպես, որ մեր ինչ-որ մի բան պատրաստում ենք չի ստացվում, որտեվ հյուրընկալում ենք մեր շատ վարպետ խոհարարներին, և Կարնե տատիկը միշտ պատրաստում է այնպես, որ 100%-ով համոզված ենք, որ իդեալական է ստացվելու, և շատ մաքրասեր է մեր Կարնե տատիկը, այնպիսի գործ է անում, որ չես էլ նկատի, որ այս խոհանոցում մարդ է եղել, մեր կորժիկները շուտով պատրաստ կլինեն, սառացնում ենք, քեզ ողջունում են Կարնե տատիկ Կանադայից, շնորհակալ եմ, ես էլ եմ ողջունում, լավ եղեք, առողջ եղեք, հայրենիքն էլ մի մոռացեք, իմ կարծիքով լինելու է մի օր, երբ որ մենք բոլոր հայերով ապրել ենք Հայաստանում, տա աստված, և ավելացրեցինք ջուր, ջուր, ինչքան ջուր ավելացրեցիր Կարնե տատիկ? 5 թեյի գդալ, 5 ճաշի գդալ, աշխատում ենք ճաշի գդալով, դրա համար 5 ճաշի գդալ, դո սա միացնում ենք, ամաց մարմանդ կրակի տակ, և անընդհատ խառնում, մինչև եռալը, մինչ խառնում ենք և եռում ենք, մենք ուզում ենք ավելի, քեզ շատ ենք սիրում, բայց ուզում ենք, որ դու մեզ հետ կիսվես էլի հետաքրքիր բաղադրատոմսերով, քո մանկությունից, բացի, սկսենք նրանից Կարնե տատիկ, որ ես ուզում եմ դու ինձ ասես, շրտավոր խմորով, ինչեր կարող ենք պատրաստել, ինչ ցանկանաս, օրինակ, շերտավոր խմոր, Կարնե տատիկը կպատրաստի շերտավոր խմոր, շերտավոր խմորով մենք պատրաստելու ենք հարսանիքի գաթա, հայկական ավանդական հարսանիքի գաթա, հա, և հիշեք, երբ որ գալիս են ձեր աղջիկան տանում են, գաթան տալիս են լավ նվերով, չէ՞ պետք է լինի, գաթան աղջկա կողմն է տալիս, հա, տղու կողմն են տանում նվերը, ուզում ես բանը, չէ՞, հացրով իրանց աղջկան ճանապարհին, հա, որ աղջկա կողմից ենք, ուզում ենք դնանք տղու կողմից նվերներ, չէ՞, բերեն, հա, այն կա, չէ՞, որ ասում են թանկ է ժան, լավ, որը բախտավոր լինի, այո, իհարկե, դե սա ուղղակի հումոր է, բայց միշտ այդպես է, կողքից պիտի պահպանել այո բոլորը ավանդույթները, կոշիկ էին գողանում, փող էին տալիս, ինչեր չէին տալիս, կոշիկը չէին բերում հարսին, հետաքրքիրա, շատ հետաքրքիրա, իմ սանիկի հարսանիքին կեսյուրս էր քավորություն անում, իհարկե ես էի, բայց քանի որ տանեկամեծ, այո, տանեկամեծն է, ինքն էր առողջություն անում, ասեց, չեք տալիս, ես էլ ոտաբոտի կտանեմ, ամոտ ձեզ, հա, պես են էր ասում, չէ, քավոր կինը, հա, քավոր կինը, չէ, կատակով է, հա,
պարզ որ դրանք շատ հաճելի էին, շատ հետաքրքիր էր, մարդիկ կային պատրաստ, որ այդ օրը պետք է կոշի կողանային, մարդիկ կային պատրաստ, որ պիտի դուռը պահեին, փող աշխատեին, խորովածը ինչ-որ արարողությամբ մատուցեին, քավորը փող տար, հետաքրքիր էր, ինչ-որ էլ իրա։ Գիտես Կարինե տատիկ, հիմա կա, որ կազմակերպում են հարսանիք, շատ այդ հին մեր, ասենք մսացու է նախապես լինում, կարող է գյուղերում մինչ օրս կան։ Ոչ, նույնիսկ քաղաքում, չէ, ուզում են բաներ արել իր տղաներին, այդպես անասունակետնին ցուլը, չէ՞, օղոցում մորթեց եւ այլն։ Բայց այդ նկատի չունեմ, գիտես ոնց, նայեք, դիմում են կազմակերպությանը, ասում են ուզում ենք անեք տարազով, որ հարսի շոուն էլ տարազով լինի, այտենց հին հայկական հարսանիք։ Այո, այդպիսի խմբի մարդիկ, ներկայացուցիչներ, որոնք սիրում են, այո, եւ տարբերվող է այդ հարսանիքներ։ Ես տեսել եմ, ցույց են տվել հերոսներ։ Գյումրիում են հաճախակի ցույց տալի, որ այդ բանը հենց քաղաքում կազմակերպում են, հին հարսանիքներ են նկարահանում, ինտերնետով եմ տեսել։ Շատ, շատ հետաքրքիր բաներ կան մեր դարեր առաջվա ավանդույթներն էլ են պահպանել։ Լինում է այնպես, որ գլազուրը պատրաստում ենք եւ չի ստացվում։ Չէ, բացառվում է, ոչինչ չի ստացվում։ Ինչի՞ց է լինում, երբ որ ասում են գլազուրը բանը ճաք է տալիս։ Ինչից կարող է լինել։ Ճակ հա տալիս։ Նայեք, արդեն պղպջակներ է տալիս։ Քեզ մոտ եղել է, որ չի ստացվել։ Ճակը չգիտեմ։ Երևի կարակ չեն ավելացնում, հա։ Կարակ պետք է դնես։ Հիմա ասում են ձեթովել են անում, դե ես չեմ արել, չգիտեմ։ Ձեթել են լցնում։ Իմ աղջիկն էլ անում է ձեթով անում։ Կոհա, կեսը ձեթ անում, կեսը կարակ։ Ձեթ ասում ավելացնում են, որ փայլի, փայլի համար։ Ու շատ հաճոք լինում է, բայց ճակը, եթե պակաս է կարակը, դրանից կարող է լինի ճակը։ Կամ շատ եփելու։ Ուղային մասը։ Չէ, չէ։ Տեսեք արդեն։ Շատ չպիտի եղա, շատ որ եղում է, ինքը ռեզինա դառնում, կտրթվում է։ Իսկ այսպես, ահա, վերջ, արդեն պատրաստ է։ Սա անջատեցինք, կլացնենք կարակը։ Դու անջատում եք, հետո է կարակ ավելացնում։ Այո, այո։ Ահա, իսկ ես տեսել եմ, որ պատրաստում են հենց այսպես ավելացնում են նախապես։ Չէ, չի կարելի։ Ես հետո եմ ուզում, ես այդպես եմ սովորել, այդպես եմ անում եմ իմ փորձով։ Չի սարում ոչ մի կերպ։ Կարնե տատիկը լիստերն է սարածնում։ Բայց մենք քեզ շատ հաճելի զրուցում ենք եւ կսպասենք։ Կաթից է լինում, ասում են։ Կարնե տատիկը ամրան ընթացքում այս շոկ եղանակներին ընդհանրապես կաթից խուսափում է, չի պատրա, չի օգտագործում։ Անջատեցինք, հիմա ավելացնում է կարակ։ Սա 100 գրամ կլինի, կարելի է տատիկ, թե քիչ։ Այո, սա կշռված պատրաստ է։ 100 գրամ։ Սրանք էկլերի կրեմների կարակն է։ Սիրելիներս, ովքեր, հա, Կարինե տատիկը իր մոտ ամեն ինչ կետ առ կետ մշակված, սա նաեք 100 գրամներով արդեն իր էկլերի կարակները կշռված դրված, եւ այսպես էկլերի համար 094994040 զանգահարում են Կարինե տատիկի հարսին ալա եւ այդ հարցերով իր հետ։ Ամեն օր Կարինե տատիկ են ունեն էկլերներ եւ իմիջելոց, քանի որ ինձ շատ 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 Կարինե տատիկ կրկին գրել են։ Մենք, ես քեզ ասել էի ու եւս իմ հետեւորդների հետ միասին, քեզ խնդրում եմ, որ մենք մի անգամ էլ անցկացնենք ուղիղ եթերով էկլերի պատրաստման եղանակը ցույց տանք, քանի որ ասում են, որ գրամներով չի ստացվել եւ այլն։
Մենք գրամները չենք ասել, ես խոսք եմ տալի մոտակա օրերը, Կարինե տատիկը ամեն օր է կլեր պատրաստում, տեսնենք եթե ենք միասին։ Սիրելիներս, ամեն ինչ ասում եմ, ոնց։ Հա, եւ կանցկացնենք կրկին ուղիղ եթեր, եւ այն էկլերները, որը Կարինե տատիկը պատրաստում է, ովքեր որ չեն գնում, այս սիրում են պատրաստել, դուք եւս մի անգամ կունենաք հնարավորություն դիտելու էկլերի ուղիղ եթերը, իսկ ովքեր որ սիրում են թոթոլ մեծ համ Ռեկլերներ դուք կարող եք զանգահարել եւ պատվիրել։ Դες ես առաջ ես քեզ հետ այստեղ միասին այսօր իմ բոլոր հետևորդների հետ սովորեցի որ գլազուրը պատրաստեցինք, անջատում ենք նոր կարակը ավելացնում ենք։ Մենք այսպես չենք կարե կարնե տատի։ Դրա համար քեզ մոտ իդեալական է ստացվում։ Ձևով են պատրաստում ենք էկլերի կրեմը։ Այդ մածուցիկ կաշան պատրաստում ենք, անջատում ենք, ահա, անջատում ենք, մի քիչ հանգստանում ենք, մի 5 րոպե, սա ես չթողեցի, որ տեսա քիչ է։ Սկեղերի կարևը շատ է, մի քիչ հանգստանում ենք, մի 3 րոպեից 5 րոպե սահմանում, նոր կարակը լցնում ես ու խառնում, շատ։ Ես այլ է, իդեալական փայլ է տալիս։ Եվ նայեք, եւ փայլը, եւ իրա այդ խտացած կաթի նման այսպես դանդաղ պետք է ծորի։ Ահա, ընտրեմ։ Եկ պատրաստ կորտի։ Մա մնում է հավաքենք։ Բայց ոնց նայում եմ, դեռ չի սարճում։ Եվ այսպես մինչ Կարինե տատիկը լիստերն է մտածում ինչպես պետք է շատ արագ սարճեն, ես մի ասացի տարբերակ Եվ այսպես, սիրելիներս, մենք պատրաստում ենք մերենգո տորտ Կարինե տատիկի հետ իր բաղադրատոմսով։ Ստացվում համը իդեալական է, չենք կասկածում եւ մնում է որ տեսնենք ինչպես է Կարինե տատիկը հավաքում։ Ձեզ անհրաժեշտ է նախապես պատրաստել բեզեներ, լիստերը, կրեմը եւ գլազուր։ Կարելի է բաժանել տորտը 4 փուլերի։ Իսկ եթե ենք տորթը համ տեսելու վաղ առավոտյան սրճի հետ։ Այդ հիմա էլ կարող ենք կտրել։ Այս սա Կարինե տատիկ, որ դու ասացիր, իմ ամենասիրած պահն է։ Հա, ես բկլիկ եմ, սիրում եմ այդ անմիջապես։ Ես ոչ թե բկլիկ, քաղցը շատ եմ սիրում, բայց որպեսի շատ չչաղանամ, չեմ օգտագործում։ Իսկ այդ պահը սիրում եմ, հենց վերջացնեմ անմիջապես կտրեմ։ Բայց ամեն ինչ, ներ որոնք չի կարելի։ Օրինակ ես երեք պատրաստել էի տվարոշնիկ, լիմոնիկ։ Կարինե տատիկ, մի ասա բարձրաձայն այդ բառերը, տվարոշնիկ, լիմոնիկ։ Գնում գալիս տատի պատրաստ չի, տատի պատրաստ չի, հենց հանել եմ կողքից անմիջապես կտրել եմ ու տվել եմ ինքը տակտակ կերել։ Իմիջայլոց ասեմ, տեսա Կարինե տատիկը չի թողնում, ես որ ամեն ինչ ասեմ։ Իր լիմոն, ո՞նց է կոչվում, լիմոնի։ Լիմոնով եկը կաշնաշորով։ Ես ձեզ ասեմ, Կարինե տատիկը, չմիացնես Կարինե տատիկ, դու ինքդ ասացիր, որ պատրաստում ես լիմոնի տորտ ու տվարոշնիկ։ Մենք ունենալու ենք ուղիղ եթերներով, որտեղ ասում են, որ ես չեմ փորձել ամսի 25-ին մայրիկի ծննդյան տարեդարձին դու պատրաստել էիր։ Լիմոնով տորտը պատկերացրեք առավոտյան սուրճի հետ, բոլորը Всё. Մի մարտի պես раз и нету. Տվարոժնիկը նույնպես այն վերջի կտորների համար կռիվներ էր, բայց որ տեսնեի Կարինե տատիկը ինչ թավաներով էր պատրաստել, մեծ մեծ, ես ուղակի ախորժակի եմ ապել, որ պետքա կուդրաշկայից ուտեի։ Բայց անընդհատ ասում են այդ համը մնացել է մեր բերան։ Չգիտեմ այդ ո՞նց էիր դու պատրաստել, բայց մենք պատրաստելու ենք։ Միայն գիտեմ, որ լիմոնը բնական կեղևն է, թե ամբողջությամբ։ Ո՞նց է։ Ամբողջությամբ, ցայրի մասերը ինքն իրան բանում ես, ծայրի մասերը կտրում ես, այն սև մասերը իհարկե։ Եթե վրան խալեր կան, դրանք էլ կտրում ես, կեղևով աղում ենք, մեքենայով աղում ենք, լսարանում ենք, մենք հատուկ ոչ էլեկտրական, էլեկտրական դաբիկով, ձերքի ես այդ սաղացը պահում եմ, լիմոնի տորթի համար։ Եվ այսպես Կարինե տատիկի խոհանոցում բացահայտեցինք, որ ունենալու ենք եւս 2 եթերներ, կասենք «Ե, դու ինքդ ասացիր, պետք է չասեիր»։ Պատրաստելու ենք վարոգով տորթ, կաշնաշորով եւ լիմոնով։ Սիրով իմանալ 3 կաշի արի մթակ։ Գախի ես պատրաստում։ Գախի։ Արծու սուրեր գնում։
պատրաստեցի նոր բաներ փնացող։ Վերջ։ Վերջ։ Խմորնել է պատրաստ տորթը հավաքելու ենք այս հատվածում։ Ես այս կողմից նայեմ, ինչպես է Կարինե տատիկը պատրաստելու։ Որ կողմն ես դու կանգնում, քեզ ո՞նց է հարմար, ասա։ Ո՞նց քեզ հարմար է։ Ինձ է նույնա, ես կտամ վերեմ։ Քեզ ո՞նց հարմար է, դու ասա, որ հատվածում ես որտեղ ես ուզում հավաքես, այնտեղ էլ հավաքեք, ստեղ։ Եվ այսպես։ Այսպես բաժանենք 3 մասի։ Դանակ չունենք։ Բահիկ ունենք։ Այդտեղ էր։ Տարածում ենք մի քիչ ծայրամասերով, որպեսի խմորը ծածկենք համարյա։ Լավ չսպիտակեց, որովհետև կարակը շատ դեղին։ Կարաս ինձ ասես 5 տորտ, որը դու շատ ես սիրում, քանի որ ես գիտեմ դու ինձ նման քաղցրասեր ես։ Սիրում ենք այս տորտը։ Մեր ենք։ Առաջինը Կուտրաշկա, դա մեր ընտանիքի օդն ու ջուրն է, այսպես ասած։ Առաջին տորտը Կուտրաշկան է։ Կուտրաշկան է։ Սա էլ ենք շատ սիրում։ Մեր ենք։ Սիրում ենք 20 ձվով մեծ տորտեր, որոնք պատրաստում ենք մրգային։ Հիմա այո, հարսը սա պատրաստում, ես չեմ պատրաստում մրգային եւ ակով մայով։ Այդպես։ Կարինե տատի, ձվանի այդ 20 ձվանին դուք գազօջախի վրա եք պատրաստում, քանի որ մենք Կուդրաշկան գազօջախի մեջ պատրաստեցինք, չէ՞։ Առաջ դա էլ էին գազի վրա պատրաստում, ասեմ Անի ջան։ Դա էլ էինք առաջ գազի վրա պատրաստում։ Նայեք, սրան դասավորում ենք 4 անկյուններով։ Գեղեցիկ, որքան որ տեղ կանեն, չափերը նայեմ, քանակ պետք է լինի Կարինե տատիկ բեզենների, քանի հատ, քանակը, այսինքն 8 սպիտակուցով դու պատրաստեցիր, ի՞նչ քանակ պետք է ստանանք։ Դե 8-ից 20 4 հատ, 24-ը բեզը պետք է ստանանք։ 24 բեզը։ Կարող ենք օրինակ սա տեղադրել այստեղ։ Մեծ կտեղավորվի մեկ հատ։ Չէ, կեսը ստեղ կդնեմ, կեսը այնտեղ կդնեմ։ Ստեղ կդնենք այստեղ, ստեղ կդնենք այստեղ։ Սա պատրաստ է։ Հիմա մենք գլազուրով, ա յուրաքանչյուր շերտը այս բաների վրա գլազուր ենք տարածում։ Ամտիրը։ Համաչապ։ Զգուշ, որ հանկարծ չթափվի կրեմի ձենկով, խմորի ձենկով։ Կարինե տատիկ, եղավ 3 տորտ, 2-ը։ Մնաց 2 տորտ, որ ասեք։ Հա։
Տորթերն ես ասում, Անի ջան։ Լիմոնով տորթը շատ են սիրում պատրաստելու, ենք ինչ լավ, դու ինքդ ասեցիր, այսքան մարդ հետևում են, կլինի լիմոնով տորթի ուղիղ եթեր, քանի որ աշուն է, ձմեռը, թեյի հետ շատ ենք օգտագործում, և կաթնաշորով կպատրաստենք պիրոգը, այդ կաթնաշորովը տորթ իլի պիրոգ, կարնե տատի, թխվածք։ Ասում ենք տորթ, որովհետև այս տեսակ գազի սաջերը, դրա մեջ ենք անում, դրա մեջ ենք տորթ ասում, ամբողջությամբ, տենց մեծ լիստը բաց եմ անում, դրա մեջ ենք թխում, լիմոնին էլ, տվորոգն էլ, լիմոնովն էլ, դա էլ, լիմոնովը այդ քո թղթերի վրա փռում եմ, տարածում եմ, թխում երկու շերտ։ Հիմա մի բա, հիմա մի բացը հայտի, մենք կտեսնենք ուղիղ եթերով ամեն ինչ։ Իսկ կաթնաշորովն էլ նույնը փակ սաջի մեջ, որ նա մի քիչ բիսկվիտնի խմորի նման է լիմոնովը, իսկ կաթնաշորովը սրա նման էր, այսպես, ընդդիմ խմոր, պես օջնի, ու թխում ենք այդպես սաջի մեջը, կտրտում հանում ենք, դրա համար դրանց անվանում ենք տորթեր, ոնց ենք ասում, մեղրով տորթ, ծտիկա, դրա համար լիմոնով տորթ եւ սնիկերս, դրանք բոլոր տորթեր են համարվում, որովհետեւ դու հիմա այդ կաթնաշորով տորթդ եւ լիմոնով տորթդ 5 ցանկի մեջ ես համարում ձեր սիրած տորթերի, թե էլի կան ուրիշ տորթեր, ոնց է, չէ, սիրում ենք նաեւ շտիրլից, դա էլ ենք սիրում, դա էլ է կլոկացայի մեջ ենք եփում, դա էլ լակտորթը, էկլերը շատ ես, էկլերն էլ են սիրում, ահում ենք, ինչ ասեմ, Անի ջան, որ մեկը թվարկիմ, շատ բաներ ենք անում, մենք ժամանակ ունենք և քեզ հետ բացահայտել, մենք անում ենք պախլավան անպայման, գաթաների մասնագետը Կարինկան, Նապոլեոնի մասին, թե ինչքան են սիրում, Նապոլեոնը Կարնե տատիկ պատրաստելու է քո հարսը, խոսք է տվել, շերտավոր խմորը դու կպատրաստես, մենք Նապոլեոնը միասին կնկարահանենք, մենք ուղիղ եթերը պահպանում ենք, դուք կարող եք դիտել, մանրակրկիտորեն բոլոր բաղադրիչները կրկնում ենք, կարող եք տեսնել, միացնել և մեզ հետ միաժամանակ պատրաստել։ Բեզեն պատրաստելու համար ձեզ անհրաժեշտ է 8 սպիտակուց հարում ենք, այնքան ենք հարում, որ ամանը շրջում ենք, չէ, ինքը պահպանում, սկզբից սպիտակուցն եք պահարում, որ թարս կողմով ապմամանը թասը, այսպես որ շուր ես տալիս, չի թափվում, հետո քիչ-քիչ ավելացնում ենք շաքար ավազը, ես արել եմ 4-4, ութը միասին չեմ արել, քանի որ իմ սաճը մեծ չի, փոքր է, 2 անգամ եմ արել, իսկ բեզեն 2 վերև ներքև չես կարա, յուրաքանչյուր բեզեի չափսը դա մի ճաշի գտալ բեզե էր, չէ, մի լավ լիքը ճաշի գտալ, ոնց որ կրեմը վերցրեցի այսպես, այդքան եք վերցնում բեզեն պատրաստելու համար, կան գցնում ենք, որ թխվի, թխվում է կես ժամը 120 աստիճանի վրա, 1-ից 1.5 ժամ էլ արդեն 90 աստիճանի, ճիշտ է կարելի, չէ, չէ, բա ոնց, նույն ջերմ աստիճանով ուղակի դուռը բաց ես անում, այսինքն 30 րոպե պատրաստում ենք փակ գազաջախը, սա էլ այսքան բաց ես անում, արանքը շոր ես դնում, սրբիչ ես դնում, այսպես, ու արդեն պատրաստում ենք, ու էս սա թխում է մի ժամ, ժամու կես, ժամու կես էլ արդեն 30 րոպեից հետո այդպես պատրաստում, իսկ վերջում չես բացում ու հանում, գազը ջախը, թխում ես, դուրը փակես թողնում, մինչև ինքը սարի, թխում ես, հետո նոր հանում ես, դե ինքը պիտի չորանա, անպայման պիտի չորանա, այսպիսի ձենքի հանի, որ մեջը թաց չմնա, չէ, չէ, որ մեջը թաց, Կիևսկի տորտն էլ են, չէ, երևի այդպես պատրաստում բեզեն, այդպես վեզեի արարողությունը դա է, մեջը որ թաց է մնում, դե ձույա, ինքը ձույա, ընդհանրապես պիտի շուտ է պի, բայց
Կարնե տատիկ, իսկ ոչ քաղցրավենիկից, աղցաններից ինչ եք սիրում դուք ամենաշատը, որ խորտ կտաս պատրաստել, ինչ կարաչարկես մեզ? Ամեն ինչ, ինչ սիրում եք, սարքեք բանջարեղենով, ինչ են դուք հորինեք, խառնեք իրա, որ անում է աղցան։ Հորինեք, աղցանում ես ուտում, ինչ է կոչվում աղցան։ Աղցանում եւ ուտում ես, հա։ Ամեն ինչի վրա աղցանում ես, ինչի վրա որ աղ ես ցանում, դա կոչվում է աղցան։ Ցանեք գերեք։ Կտրատեք, ցանեք գերեք։ Սիրելիներս։ Սա էլ եղավ։ Կարող ենք սա էլ դնել։ Կարնե տատիկ, իսկ քեզ ծանոթ է Մեսրոպ Մաշտոց տորթը։ Նույնպես բեզեյով են պատրաստում։ Աննի ջան, հիմա այնքան բաներ կան, որ ես չեմ իմանում, ասենք ջահելները ավելի։ Գիտես, դա ջահելի հետ չէ, ջահելի հետ չի։ Ես կներես քեզ ընդհատեմ։ Նե, ձեր օջախում, դուք ունեք ձեր բաղադրատոմսերը եւ դες ձեր նախընտրելի։ Ես գնում եմ մեր տուն, մեր տանը ուրիշ է։ Գնում եմ հորաքրոջ տուն, իրենց տանը լրիվ ուրիշ է։ Եվ հասկանում ես, որ դա տան դրված, հա, տան սիրելու, դի բոլորի խոհանոցներում, երբ որ լինում ենք, կոնկրետ օրինակ հիմա որ ես եմ այսպես նկարահանում, ես հասկացել եմ, որ տարբեր են։ Հորաքույրը պատրաստում է պիսոչնի խմորներով շատ, ասենք միկադոն, իրանց տանը նայ առաջնային միկադո, հետո բանա բուրգը խրճիտը, սնիկերս, մուրսկո իդեալ, բոլորը տարբեր են պատրաստում։ Հա, մենք էլ ենք արել, բայց այդքան դուր չի եկել։ Ահա, ինչ որ սիրում են, ցանկանյանը անենք։ Այդպես չի, որ ուտեն, չմնա, չթափենք։ Իս թափելը շատ վատ բան, ես ասեմ, չի։ Այն ախորժակով, որ մենք ստեղ սպասում ենք բոլորը այս տորթին, համոզված եղի, որ չենք թափի։ Այո, իհարկե, չպիտի թափենք։ Կտրելը հեշտ է լինում, կարնե տատի։ Հա, հիմա կկտրեն, կտեսնես, աղջիկ։ Այդ ես ասում եմ, որ դու հիշես, հանգարդ չմոռանաս, որ պետք է համտեսենք։ Շատ քիչ մնաց աղջիկս։ Բոլոր այն ուղիղ եթերները, որոնք ես նկարահանում եմ, ծանոթացնում եմ ձեզ իմ հարազատների, մտերիմների, ընկերների հետ, ես նկարահանում եմ այս ուղիղ եթերները բոլոր նրանց համար, ովքեր ունեն ցանկություն դիտում են, ում հաճելի է դիտել, ծանոթանալ եւ կյանքը այնքան լի է անակնկալներով, որ մի օր մենք բոլորս միմյանց կտեսնենք եւ կծանոթանանք։ Հիշեք, որ էկրանից այն կողմ կա կյանք եւ իրականում մենք կարող ենք հանդիպել։ Դրա համար եղեք բարի, մեծ սրտով, լի ցանկություններով, առանց չար խոսքերի եւ այս ամենը նկարահանում ենք, կիսվում ենք, դուք էլ կարող եք փորձել, եթե չեք ուզում փորձել, կարող եք ուղակի դիտել, եթե չեք ուզում կարող եք չդիտել, հնարավորությունները ընտրության ամեն ինչը ձեզանից է կախված։ Ես միայն կարող եմ ասել, որ շատ շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր դիտում են իրենց, շատ-շատ շնորհակալ ենք, ողջունում են, ջերմ, կարնե տատի, քեզ այնքան ջերմ խոսքեր են գրում, ես պետք է քեզ հատուկ ընթերցեմ, թե լոբի ուղիղ եթերը, որ չորացած լոբի ենք պատրաստում, որքան դրական հաղորդագրություններ են քեզ թողնել, եւ բոլորիցդ շատ-շատ շնորհակալ ենք։ Առաջին, երբ որ կարնե տատի չորացած լոբին ձմրանը պատրաստ, մենք դա ձեզ ուղիղ եթերով ցույց կտանք, ինչպես է նա պատրաստում եւ ինչեր է պատրաստում չորացած լոբիով։ Ահա, այսպեսի հրաշալի տեսք։ Ընտիրը ուղղակի հրաշք է այս տորթը։ Գիտես, ես ամեն անգամ
ասում եմ, տեսնես այսօր ոնց է կարն է տատիկը մեզ զարմացնելում, ես ես տորթը ոչ թե կարող եմ ասեմ մերենգո, այ, զնեշ, նա բանը, նա տիտանիկ պախոժուն, ռիալնը։ Տիտանիկ? Հա, մեծ, շոտ ձնց հարկերով, ուղակի հրաշք է։ Ես 150, հա, այսինքն տարբեր տարբեր հավաքել է։ Շատ մեծ, այո, շատ մեծ ու հավաքել եմ, որպեսի մեծ լինի։ Ու հարսանիքին բավարարի փոքր։ Կարնե տատիկ այս տորթից պատրաստել է, ասում է հարսանիքի համար 150 հատ բեզեյո։ Հարևանի համար։ Այո։ Իրենց հարևանի համար։ Եվ անշահախնդիր։ Դա էլ ասեմ։ Այո, մենք էինք անում, օգնում էինք մեկս մյուսի։ Երևի դա է, որ հիշողություն է մնում մեր կյանքում, չէ, որ մենք մեկս մյուսին օգնում ենք, անտիր է։ Օգնել, սատարել, անտիր, բայց երևի լույսը վառես, կարն է տատիկ փոխանոցի։ Տեսքը։ Անտիր է, մնաց վերջի հարկը։ Բեզեների վրա չենք կսում, չէ կրեմ, չէ, մենա կորջը, լիստերի վրա։ Բեզեները շարում եք կրեմի վրա, տեղ եք կատեղ, տեսա մի քիչ։ Տորտ մերենգո 43 տարի առաջ, առաջին անգամ Կարեն տատիկը պատրաստել է եւ ասում է, որ այս տորթից նույնպես պատրաստել է հարսանիքի համար 150 հատ բեզեյով, սա 24 հատով է։ Ես պատկերացնում եմ այդ տորթի մեծությունը, Կարեն տատիկ։ Մեծ, շատ մեծ է։ Իդեալնա։ Երբևից է այս 31 տարվա ընթացքում չեմ տեսել այս տորթի ոչ պատրաստման եղանակը, ինձ միայն ասել են, չեմ փորձել։ Հա, այս այդ բանը, ոչ կերել եմ, ոչ տեսել եմ, բայց ինձ ասեցին, ես դե գիտես, որ հետաքրքրում են, ասեցին, որ Կարնե տատիկը աղջիկը եկել էր Մոսկվայից եւ ինքը տորթեր պատրաստե բեզեներով, ասի վերջ, բայց մինչեւ հասանք չկար։ Իմ աղջիկս էլ հազիվ հասա, վախվախանելով գերա։ Ընտիր է, ուղղակի ընտիր է։ Լազուրն էլ եթե ավելանում է, տարածեք, ոչինչ, ահա, այսպես կողքերով թող կրեմի վրա գնա։ Դա էլ իր գեղեցկությունը, հետաքրքրություն։ Այո, սուրճը մենք, սուրճը ես կպատրաստեմ, չնայած որ Կարեն տատիկը սիրում է ամեն ինչ անել, եւ մենք կվայելենք այս հրաշք տորթը։ Խնդրեմ, ընտիր եմ։ Ամեցեք, ով մոտիկ է ապրում, եկեք։ Կարեն տատիկ, կարանտինը չի կարելի, վեր կացեք, պատրաստեք եւ համտեսեք, այո։ Ես ուզում եմ ասեմ քեզ, Կարնե տատիկ, այո, ուզում եմ ասեմ, որ շատ շնորհակալ ենք բաղադրատոմսի համար, տեսքը հրաշալի է, իդեալական է ստացվեց, ուղակի ձերքերի դալար, ձերքերը դալար, ամենակարևորը, Կարնե տատիկ, քեզ անսպար երանդ, առողջություն, միշտ այսպես սիրով եւ մեր կողքին պատրաստենք եւ ունենանք նոր եթերներ, սա ուղղակի հրաշք է։ Տեսք, ընտիր ստացվեց, շատ հեշտ, ամենակարևորը, որ տեսեք, այսպես պատտացնեմ, տեսեք, որ ուղղակի իդեալական է ընտիր։ Իսկ ո՞նց ես կտրոն, Կարեն տատիկ։ Տեսեք ինչպես է գնում։ Ընտիր է։ Եվս մեկ անգամ ես անձամբ իմ հետևորդների կողմից էլ շնորհակալություն ենք քեզ հայտնում, որ միշտ սիրով մեզ, ես արդեն ապսեի պահը, որ տեսնում եմ սիրելիներս, այս որ պետքա փորձեմ, սա իմ ամենասիրած պահն է եթերների, որ ես պետք է առաջինը համտեսեմ։ Հիմա տեսնենք։ Հիմա կկտրենք։ Ոնց են առհասարակ կտրում։
Arhasavak, naik, es tekutyuna, ughich chi. Du karogh es arachin harkits sksel, ais yekrord harkits, aha, khntrem. Verevin inch kpchnek, arachin yekrordov sksek. Ha, du es pahnel mes sovoratsra, vos chisht ktrenk. Aha. Khorosho. Do bezene sirum? Yes, întâlnu carne tati cam tort am sirum. Ima aisens cătren, tu pute si ce am eva. Ci sta der micicica ca si crema. Antire. Bați amendep cum eli, am zgumes. Cătren, amețec o motike toga. Tesc întire. Ima o găga, am dimag cuti. Տեսքը ընտիր է, համը անմահական է, իրոք պատրաստեք, շատ համեղ է, շնորհակալություն եթերի համար, Կարնե տատիկ, ոնց է, ընտիր է համը, երբ որ վարպետը հավանում է իր պատրաստածը, դա իդեալական է, շնորհակալություն, որ դիտում էիք, պատրաստել ենք մեր ենգո տորտ, փորձեք, կրկնեք, տեսքը, տես Կարնե տատիկ, իդեալական է. Բոլորիդ մաղթում ենք առողջություն, սեր, երջանկություն, սիրում ենք, և կրկին-կրկին սպասեք մեր եթերներին.